հարձակությունների առաջնորդներ եւ շարունակական պատասխանատուներ եւս հրավիրվել են կրկին անգամ հրավիրվել են քնչական ծառայություն վաստաբանի հետ խոսել եք ինչու քանի որ հիմա գործընթացը այսպես ընթացքի մեջ է այլ մանրամասներ չեմ կարող հայտնել սակայն սա եւս մեկ անգամ ապացուցում է որ իշխանությունները իրենց այսպես վախերը առաջնահերթություն դիտարկելով ամեն կերպ փորձում են խոչընդոտել թե Գագիկ Ծառուկյանի թե ընդդիմադիր այլ ուժերի ղեկավարների այսպես անմիջական շփմանը ժողովրդի հետ փորձում են զրկել նրանց հնարավորությունից խոսել մարդկանց հետ եւ ասել նրանց այն ամբողջ ճշմարտությունը ինչի մասին որ մենք քաղաքական թիմի ներկայացուցիչներս իհարկե օրեր շարունակ ասում ենք եւ շարունակելու ենք ասել սակայն սա եւս մեկ անգամ ցայտուն կերպով ապացուցում է իշխանությունների վախերը այն որ նրանք ընդդիմության այսպես նախաձեռնած համաժողովրդական ցասման ալիքից պարզապես սարսափում են այս պահին արդեն պարոն Ծառուկյանը հատուկ քնչական ծառայություն ունի ես գիտեմ որ ժամը 16-ի համար հրավիրվել է պարոն Ծառուկյանը այս պահին բնականաբար ինչպես տեղի ունեցավ նախորդ անգամ երբ հավաքը անցկացնելուց ընդամենը րոպեներ առաջ պարոն Ծառուկյանը հրավիրվել էր ազգային անվտանգության ծառայություն եւ ինչպես մենք հետագայում համոզվելու առիթ ունեցանք շուրջ 9 ժամ պարոն Ծառուկյանը պահվել է ազգային անվտանգության ծառայությունում առանց որևէ կոնկրետ մեղադրանքի առաջադրման եւ միայն 9 ժամ հետո քնչական ծառայության քննիչները երբ որ կարողացել են այսպես որոշակի առումով իհարկե եւս մեկ անգամ ապացուցելով իրենց իրավական սնանկությունը հիմքերից զուրկ գործ կարել պարոն Ծառուկյանի նկատմամբ նոր միայն միջամտել են քնչական ծառայության այսպես աշխատակիցները եւ այս դեպքում թերևս ազգային անվտանգության ծառայությունը կարողացել է վերկանգնել հերթական իշխանության հանձնարարականը կատարելու պատվերը կատարելու առաքելությունից սակայն այդ անպատվաբեր առաքելությունը հերթական անգամ ստանձնել է Հայաստանի քնչական ծառայությունը իր ղեկավարի այսպես անմիջական մասնակցությամբ եւ հանձնարարականով։ Դա համար անակնկալ չէր, որ դատարանները չբավարարեցին կալանքի միջնորդությունը։ Մենք մշտապես փորձել ենք եւ հույս ենք ունեցել հավատացել ենք, որ դատարանները այնուամենայնիվ իրենց առաքելությունը պետք է իրականացնեն, սակայն այս դեպքում մենք կոնկրետ գործ ունենք մեկ կենտրոնից, մեկ մարդուց իջեցվող հրահանգների հետ։ Եվ արդարադատությունը այն, որ Հայաստանի Հանրապետությունում չի հաղթում, դրա միակ պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, ով պարզապես տարբեր տեսակի ապաստարաններից, տարբեր տեսակի նկուղներից իջեցնում է հանձնարարականներ, թե դատարաններին եւ թե ուժային այլ կառույցներին, որպիսի նրանք կոնկրետ ռեպրեսիաներ իրականացնեն ընդդիմադիր քաղաքական ուժերի ղեկավարների նկատմամբ։ Տիկինտոնան այսօր գրառում էի կարել, որ ձեզ սպառնացել են տարբեր սպառնալիքներ եք ստացել։ Կմանրամասնեք եւ ինչ գործողություններ է կար արդյոք դիմել է կար իրավապահ։ Այո, դեռևս նախորդից բազմաթիվ սպառնալիքներ ստացել եմ ինչպես ես, այնպես էլ իմ բազմաթիվ այլ գործընկերներ, խմբակցության ներկայացուցիչներ, որոնք հրապարակային հայտարարությունների հետ կապված կոնկրետ սպառնալիքներ են իջեցվում հաշվեհարդարի եւ մեզ սպանելու կոնկրետ կոչեր են հնչում եւ դրանց մեջ կան նաեւ իրական օկտատերեր, Zombieland-ի այսպես ներկայացուցիչների վառ ներկայացուցիչներ իհարկե ճշող մեծամասնությունը ֆեյքային ինդուստրիայի ներկայացուցիչներ են սակայն կան նաև իրական օկտատերեր ովքեր իշխանական քարոշչա մեքենայի կողմից տարածվող ստահոտ լուրերի արդյունքում կոնկրետ այսպես տրվում են մեր դեմ հաշվարդաններ իրականացնելու իշխանության ներկայացուցիչների կողմից կառավարվող անձանց կողմից իջեցված հրահանգներին բնականաբար իրավական գործընթաց նախաձեռնելու ենք սակայն ես ուզում եմ ասել որ որևէ սպառնալիքով մեզ հնարավոր չի լինելու լրացնել ես սա հայտարարում եմ ամենայն պատասխանատվության մեր ամբողջ խմբակցության մեր գործընկերների անունից որովհետև այսօր երբ զոհասեղանին դրված է մեր հայրենիքի ճակատագիրը մեզանից յուրաքանչյուրի այսպես ճակատագիրը այլևս երկրորդական է դառնում փորձեն թող կալանավորել կամ ինչ-որ ռեպրեսիաներ իրականացնել դրանով վստահաբար որևէ մեկի իրենք չեն լրացնելու շատ էսպես մանիպուլյացիայի ենթարկվել է նախորդին իմ հնչեցրած մի միտքը որտեղ ես ասել եմ որ այո ես ունեմ հստակ տեղեկատվություն որ իշխանությունները կոնկրետ իրենց կողմից վարձած անձանց հակցնում են ազատամարտիկի համազգեստ այսօր նաև փաստերն են հրապարակվել որ դրանցից մեկը կառավարության սպասարկում պոակի աշխատակազմի ղեկավարի տեղակալն է ով Գորիսից այն կողմ անգամ չի գնացել բայց մեզ հետ հաշվեհարդար տեսնելու մեզ սպանելու մոր թելու
կոչով հանդես է եկել ազատամարտիկի հագուստով։ Սա առաջին հերթին հենց անարգանք է ազատամարտիկի համազգեստի, զինվորի համազգեստի նկատմամբ, բայց ինչպես առիթ ունեցել եմ ասելու, սրբապղծության որևէ չափանիշ գոյություն չունի իշխանության համար։ Եթե նրանք անգամ Ռոբերտ Աբաջանի հիշատակը պղծեցին 2.5 տարի առաջ, երբ իրենց հեղափոխության շահերից ելնելով ֆեյք Ռոբերտ Աբաջանի պապիկի այսպես գաղափարը նետեցին լրատվական դաշտ, ինչ սրբության մասին է ընդհանրապես խոսքը։ Ես արդեն ասացի, որ պարոն Ծառուկյանը ժամը 4-ին հրավիրվել է քնչական ծառայություն, նաև այլ ընդդիմադիր քաղաքական ուժերի ղեկավարներ են հրավիրվել։